Ամենավատ համով ջուր պատմական աղբյուրից ամենավատ բանը երբ որ մեծ աղետից հետո գիտակցում չկա որ աղետը եղել է երբ որ այստեղ որոշ տարիք չեմ նշում կապ չունի 7000 տարիքով թե չէ երբ որ նշում են որ սպառնում են որ մատ են թափ տալի որից հետո ամբյոնին է մոտենում Բաբկեն Թունյանը եւ Լսում ես ու ասում ես Փառք Աստծո հարևան խմբակցությունում կան բանական մարդիկ, որոնք իսկապես մտածում են երկրի մասին։ Ու որից հետո նորից հայտնվում է մեկը ու սպառնում է խեղդել բնում։ Նորից պողպատե մանդատ է ցույց տալի։ Ես խնդրում եմ, իրոք խնդրում եմ, հասկացեք երկիրը ինչ վիճակում է։ Իրար սպառնալով, իրար վրա մատ թափտալով, մատով հատկապես այն ուժը, որը ստացել է կառավարող ուժի կարգավիճակ, որը կառավարություն է ձևավորում, ինքը պետք է ուշադիր լսի, ինչ է ասում ընդդիմությունը, ինքը պետք է օրինակ ծառայի, և այսօր ասենք ստացվեց այնպես, որ հիմա փոխնախագահ քննարկելու փոխարեն մենք ինչ-որ հարցեր ենք քննարկում, երևի երկրորդ օրն է պետք է լինի, Այսօր անզգուշ արտահայտություն թույլ տվեց, կարծում եմ անզգուշ արտահայտություն նաև Ռուբինյանը, երբ որ ասեց ինչ-որ ծանր բան է եղել, որին ամիջապես արձագանքեց, ես ամբողջությամբ չեմ ասի, ուղղակի մթնոլորտը որ հասկանաք ինչ է կատարվում երկրում, հերոս տղերքից մեկի Մխիթարի մայրը շատ սուր արձագանքեց, ես բառացի չեմ մեջբերի, իր ասացներ, բայց ես ուզում եմ հասկանաք մթնոլորտը երկրում ինչպիսին է եւ ամեն բառ, ամեն նախադասություն ասելուց հաշվի առեք, որ մի երկրում ենք, որտեղ այսօր հազարավոր տղեկ պետք է շարունակեին ծառայությունը բանակում կամ վերադարձած արդեն քայլեին փողոցով, բայց իրենք չեն քայլում։ Հիշեք, որ մենք ապրում ենք այդ երկրում, այն երկրում, որտեղ դեռ հետ պատերազմյան շոկը չի անցել ու երկար ժամանակ չի անցնելու։ Երբ որ ես ի տարբերություն շատ ծնողների ասում եմ որևէ մեկին, ոչ այստեղ նստած, ոչ դրսում, որևէ մեկին չեմ ցանկանում, որը զգան, թե ինչ է այդ ծանրությունը, այդ ծանր բանը, որ եղավ, իրոք չեմ ուզում։ Դրա համար մենք պետք է աշխատենք, պայքարենք, որ ունենանք մի երկիր, որտեղ այլևս որևէ մեկը իր մտածված, կուզեի ոչ մտածված, այլ անզգուշ և արկածախնդիր գործողություններով մեր երկիր, մեր տուն, պատերազմ, պարտություն ու ողբերգություն չբերեր։ Դրա համար մենք բոլորս պետք է լրջանանք։ Մենք պետք է, ես շատ բան եմ ուզում, շատ ուզում եմ, որ այլևս 18, 19, 20, ավելի հասուն, լավ հրամանատարներ այլևս չզոհվեն։ Դրա համար պետք է այս երկիրը երկիր դարձնենք։ Ես ուզում եմ դարձնելու համար, որ մենք նայենք իրար աչքերի, ստեղծենք քննիչ հանձնաժողով և այն ղեկավարի ոչ թե կառավարող ուժը, այլ ընդդիմությունը պարզելու համար, մենք մեր առաջ, մեր համար պարզելու համար, թե ինչ եղավ, ինչու եղավ, որ այսպես եղավ, հանգիստ, առանց աղմուկի, առանց ցուցադրության, առանց քաղաքական վարկանիշ հավաքելու, պարզենք, թե ինչու մեր երկիր պատերազմ եղավ, թե ինչու հոկտեմբերի 19-ին պատերազմը չդադարեց, ի վերջո դուք ևս ձեր առաջնորդին այդ հարցը պետք է տաք, ինչու, մենք բոլորս միջև այդ ինչուների պատասխանը չստանանք, մենք հաստատ առաջ չենք շարժվի, որքան էլ վիճակագրական տվյալներ բերենք, ներկայացնենք։ Այդ վիճակագրությունը, գիտեք, վիճակագրության մասին շատ մեծ մտածողներ շատ հետաքրքիր և հումորով բաներ են ասել։ Վիճակագրությունը դնենք մի կողմ, վերադառնանք իրականություն։ Վերադառնանք իրականություն և ես ինքս, չգիտեմ, չեմ ուզում անձնավորեմ, բայց հանգամանքների բերումով շատ ծանոթացել եմ պատերազմի շատ դրվագներին։ Ես ճշմարտություն սերունդների համար նախաձեռնությամբ մեր
այլ ընտրանքային նախաձեռնություններ խմբով հսկայածավալ աշխատանք են կատարել, որոնք պետք է ներկայացվեն այս ամեն ինչը հասկանալու համար։ Պետք է հասկանանք նաև, թե ինչու մենք մայիսից աղմկում էինք բոլորս շատերը, որ Թուրքիան Ադրբեջանին բայրակթարներ է մատակարարում, բայց մենք ինչ արեցինք, չգիտեմ, գուցե գնեցինք չկրակող օդանավեր, ես չեմ ուզում խորանամ, առիթ կլինի, հետո ավելի շատ մանրամասնորեն մենք բոլորս այդ հարցերին պետք է պատասխանենք։ Եվ ոչ մի դեպքում չփորձեք, ես բոլորին եմ ասում, ոչ միայն այստեղ նստածներին, բոլորին եմ ասում, որքան էլ փորձեք ապրեք այնպես, կարծես չի եղեք 44 օրը ու դրան հաջորդող իրադարձությունները, որքան էլ փորձեք, դա իրականությունը չի փոխելու։ Ի վերջո նաև գիտակցեք, մենք բոլորս գիտակցենք, որ այն ընտրությունները, որ եղան հունիսին, նրա համար էին, որ երկրում իրավիճակ փոխեին, բայց դա չեղավ, որովհետև մենք գնացինք աստվածային, բնական, մարդկային և նույնիսկ կենդանական օրենքների դեմ։ Ես չեմ անձնավորում, ամեն մարդ այստեղ նստած և այս կողմում, և այս կողմում բազմաթիվ դրական ու բացասական հատկանիշներ ունի։ Ես չեմ խոսում մարդկանց առանձին տեսակների մասին, ես խոսում եմ քաղաքական ուժի մասին, պարտված, երկիր պարտություն բերած կապ չունի ինչ պատճառով, ուժը չի կարող շարունակել ղեկավարել երկիրը, դա նոնսենս է, դա չի կարող լինել, որքան էլ ուզեք, որքան էլ մենք ուզենք անգամ, որքան էլ ամբողջ մարդկությունը մոլորակ ուզի, դա չի լինի, դրա համար այս վիճակը փոխվելու է, քաղաքական պրոցեսները բնական երևույթների նման են, լինում են անկախ մեր կամքից ու մեր ցանկությունից, այնպես որ շուտով լինելու է նոր իրավիճակ, քաղաքական նոր հոսանք է առաջանալու, որը գալու է փոխի այս իրավիճակը, ես որ թյուրընկալում չլինի, չեմ ասում քաղաքական ուժ է գալու կամ քաղաքական ուժեր են գալու, գալու է քաղաքական հոսանք և որտեղ լինելու են բոլոր են մարդիկ, ովքեր սիրում են այս երկիրը, ովքեր ուզում են, որ այլևս որևէ երկրի ղեկավար մեր երկրի ղեկավարի կամ մեր երկրի նկատմամբ մատ թափտալով չխոսա։ Մենք բոլորս դա պետք է անենք և ես քաղաքական, ոչ թե քաղաքական, այլ այսօրվա քաղաքական ոնց որ քվեարկության մասին որևէ բան չեմ ասում, որովհետև իմ խոսքը այս իրավիճակում բան չի փոխելու, բայց հետագայի համար, որ մենք բոլորս, ով սիրում է այս երկիրը, հասկանանք, որ այն մարդիկ, որոնք անձնական գուցե երազում են 5 տարի աշխատել հանգիստ, իրենք պետք է հասկանան, որ խորհրդարանական հանրապետությունը նաև ենթադրում է շատ հաճախ արտահերտ ընտրություններ և մեր բոլորի, ես վստահեցնում եմ ձեզ, բոլորիդ անձնական շահերից է բխում, որ այդ իրավիճակի փոփոխությունը լինի շուտ, որովհետև այս երկիրը հանգուցալուծում է ուզում, որը չի։